Տղաներ կխնդրենք ներկայացնել, թե երեկվա օրը ինչպես է անցել, գիշերվա ընթացքում ինքնազգացողության վատացում ունեցել եք թե ոչ։ Երեկվա օրը անցել է շատ լավ, ազդակները բավական դրական են, հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ մոտեցել են մեզ, կիսել մեր մտահոգությունը, հայտնել իրեն զորակցությունը, մտահոգվել մեր առողջությամբ, շատ մարդիկ գալիս էին և պարզապես մեր համար իրենց անհրաժեշտ ինչ պետք է բերում էին, թողնում էին, ու մենք զգում ենք, որ ժողովրդը իրոք, այսինքն հասարակության նիստվար հատված, իրոք կարիք ունի այդ անկեղծ մղումների ու անկեղծ ձգտումների, ու երբ որ մենք խոսում ենք, մենք գալիս էին, ասում էին, որ մեզ հենց այդ է բերել այստեղ, դա մեզ գրացիչ ոգևորում էր, և ևս մեկ անգամ մեր համար դառնում էր ազդակ, որպեսզի այս մեր դիրքը մենք պահենք մինչև վերջ, այսինքն մաքսիմալ անկեղծ, մաքսիմալ ազնիվ խոսենք մարդկանց հետ, որովհետև դրա կարիքն է ունեցում։ Դուք անդադար նշում եք, որ անկախության սերունդը չպետք է լղի և պետք է ոտքի կանգնի։ Ինչեր այդ արձագանք ստանում եք ձեր զինակից, ծառայակից, ընկերներից։ Շնորհակալ եմ հարցի համար։ Դուք հիշում եք, մենք անդադար ասում ենք, որ պետք չի վերնագրելը լինել հենց այդ բանը, որ 44 օրյա մասնակիցները, որտեղ դա իրականում անկախության սերունդի պոտենցիալը փոքրացնում է, որտեղ լիքը մարդիկ կա, որ էական աշխատանք են կատարել թիկունքում։ Մենք այս տարբերակումը պետք է մտցնենք, էլի պետք չի իսկ վերնագրի պոտենցիալը փոքրացնել, հա, շարժումը։ Այո, գալիս են շատ, ըստ որում որակավորում ստացած մասնագետներ են, պրոֆեսիոնալ երիտասարդներ են, իրենց մասնագիտության մեջ, մի քիչ առաջ էլ մենք խոսում էինք, գալիս են, ասում են եկել ենք, ինչ անենք։ Մենք զգում ենք, որ այդ մերացված այդ կրիզիկան զանգվածը էականորեն արդեն ինչ-որ մի բան է ստացել, ձև է ստացել։ Մենք առանձին շփվում ենք, խոսում ենք այն մարդկանց հետ, ովքեր ունակ են, տիրապետում են շատ գիտելիքների, տիրապետում են ժամանակից տեխնոլոգիաներին արագության, հա, դինամ դանդաղ չեն մտածում։ Այս պահին մենք զգում ենք, որ մենք ինչ-որ մի հատ փուլի ենք հասել, որ կարող ենք էականորեն ասել, որ այն, ում մենք քնտրում ենք, իրանք մեզ ոնց որ տեսնում են, գտել են, մենք էլ իրանց, հա, բայց սա բավարար չի։ Այսինքն հնարավոր այս ծայրահեղ քայլից այնուամենայնիվ հետ կանգնեք և պայքարը շարունակենք առանց հացադուլից։ Նորդորը կպատասում։ Տեսեք, պայքարը հանուն գաղափարի է և արժեքի։ Այդ պայքարը շարունակվելու է, քանի դեռ այդ արժեքը վտանգված է, այսինքն Արցախի կարգավիճակը վտանգում։ Հացադուլը ևս մեկ անգամ ուզում ենք շեշտել, որ կդադարի այն դեպքում, և երբ որ ինքը դառնա ինքնանպատակ, իսկ որ դեպքում կարա հացադուլը դառնա ինքնանպատակ, երբ ինքը իր խնդիրը լուծի, այսինքն հավաքվի երիտասարդության, անկախության սերնդի կրիտիկական զանգվածը, ով կասի, որ ես տեր եմ ժառանգությանը, երբ պատրաստ եմ դրա համար, մտահոգ եմ դրա հետ կապված, երբ պատրաստ եմ դրա համար անել գործողություններ, այսինքն չբավարարվել ստատուսներով կամ լռելով, կամ անտարբեր մնալով։ Երբ որ մենք ունենում ենք այդ վիճակը, ապա փաստում ենք, որ հացադուլը իր նպատակին հասել է, իր խնդիրը լուծել է, և ուստի դառնում է ինքնանպատակ հացադուլը շարունակել։ Իսկ հացադուլը մեր համար գործիք է ուշադրությունը սևեռել այս հարցին, ոչ թե մեր անձերին, այսինքն մենք ինչ-որ կապրիս չենք անում, որ ենթադրենք զգանք խնդիրը լուծվելա, մի փոքր էլ ասենք լավ մեր անձերի շուրջ, ու մենք մի քիչ էլ ուշադրություն գերներացնենք, չէ, երբ ինքը իր խնդիրը լուծեց, այսինքն հարցի շուրջ եկան մարդիկ մտահոգ, ովքեր որ նաև կարան այդ ամեն ինչը հասցնեն այլ մարդկանց, մղեն գործողությունները, իրենք պատրաստ լինեն գործողություններ անելու, ապա մենք փաստում ենք, որ կա կրիտիկական զանգվածը, և հացադուլը այլևս ինքնանպատակ է, և կդադարեցնենք, ու արդեն այլ ձևով կշարունակենք հանում արժեքի համար, արժեքի պաշտպանությունը, ասենք, եթե պայքար ենք ասում, ինքը ինքը ճուրիս դեղա, արժեքի պաշտպանությունը կշարունակենք այլ տարբերակով։ Տեսեք, ԵՊՀ ուսումնարանի նախագահը ուսանողների հետ աշխատանքների համակարգողը, կարծես թե բավարար արձագանք ոչ Դավիթից, ոչ Վահագից Վարազյան չկար, դուք սա ինչով եք պատմում։
Եթե բավարար արձագանք ասելով նկատի ունեք, որ իրենք չեն եկել այստեղ, կամ չգիտեմ, ապա եկել են եւ մեր հետ զրուցել են, իսկ թե ինչու կիսում էին դուրս գալ հորդորելու, որ դուրս կանգնած։ Նայք, ով մեզ հորդորում է, անխտիր բոլորը, բացառությամբ 1-2 մարդկանց, որ չեն կիսում մեր մոտեցումները, մենք էլ իրենց ասում ենք, ուղղակի փաստում ենք, որ մենք նույնը չենք մեր մոտեցումը, բոլոր մարդիկ, այդ թվում եւ ԵՊՀ-ի խորհրդի նախագահը, ուսանողների տարբեր աշխատանքների բաժնի պետը, այսքան անգամարքյան, իրենք եկել են մտահոգությամբ, որ մենք ուրեմն հացի դրից դուրս գնանք, որտեղ առաջին հերթին մեր առողջությունն է, եւ նաեւ ինչպես մնացած բոլորը կիսում են այս մտահոգությունը, այսինքն այսօր հատուկ այն մարդիկ են, որ չեն կիսում այս մտահոգությունը, մենք բոլորն ենք կիսում են, ուղղակի բոլորը փորձում են հասկանալ, թե ինչ է իրենցից կախված եւ ինչ պետք է անեն, ու այդ փուլն է, հասկանում եք, այսինքն ինքը այդ որպես ազդակ գնացել է, հիմա այդ ազդակին արձագանք ամեն մարդ փորձում է իր մասով հասկանալ։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ, հնարավոր համարում եք իրանց կողմից ինչ-որ երիտասարդների գեներացումի, չգիտեմ, համախմբում այն գաղափարների շուրջ, որոնք դուք առաջ եք քաշում, որոնք դարձել են ձեր բացատրուի առիթ պատճառը։ Տեսեք, եթե կոնկրետ մենակ իրանց մասին խոսեմ, կդառնա, որ ընդհանուր առմամբ բոլոր ուսանող, նայեք, տեսեք, ես իդեմս իրանց հասկանում եմ այն բոլոր մարդկանց, ովքեր որ այսօր ուսանողության շրջանում ունեն ռեսուրս հասարակության կամ երիտասարդության, այդ թվում հասարակական կազմակերպությունները, այդ թվում շատ ուժեր, մենք ասում ենք, ժողովուրդ, եթե մենք կարողանանք մեր դիրքերից շեղվել, այսինքն Արցախը այս հարցով մնալ սենց մաքսիմալ ազնի, մաքսիմալ պարս, ապա այս ամեն ինչը, այդ ազդակը կգնա և կհասնի մարդկանց, ու ամեն մարդ, ամեն մեկը կհասկանա, և որևէ բան բացառել կամ հաստատել, այս փուլում ես չեմ կարող, ես միայն տեսնում եմ դրական միտում, որը արձանագրեց Արտուրը։